որ ասում եք։ Ափսոս, ես չեմ նկարահանել այդ պահը, երբ որ միջուկը հանված էր ու միջուկի տեղը դատարկ էր։ Այո, եկեղեցու դռան միջուկը, որն մեջ բանալին մտցնում եւ աշխատացնում ենք։ Եւ դրա իրենք հանեցին, տարան, փոխեցին, բերեցին։ Հիմա այն բանալին, որ կա մեզ մոտ, դա չի աշխատում։ Էլ ով է փորձել, թե փորձել են, չեն փորձել, չգիտեմ, հնարավոր է գնալ փորձել։ Դե բանալիները մոմավաճառի մոտ է։ Դուք հարցրել եք իրեն, ինքը փորձել է։ Նոր բանալիներն են մոմավաճառի։ Չէ, հին բանալիները։ Դուք ասացիք, որ օրվա տարբեր ժամերի գնում էիք եկեղեցի, ինչ որ պետք էր այնտեղից վերցնում էիք եւ այլն, հիմա չեք կարծում, որ ուշ ժամերի կամ շատ վաղ առավոտյան կարող եք այնտեղ գնալ։ Ինչպես է խախտվում, հա, ձեր արարողություններն այնտեղ, երբ դուք չունեք բանալին, բայց բաց է դռները։ Արարողությունները խախտվելու հետ կապված այսպես է, ուրեմն նախ չեմ կարող ստել, որ ես կգնամ ժամը 9-ին ու դուռը փակ կլինի, իրանք պայմանավորված, նախատեսված ժամին առավոտը գալիս բացում են, երեկոյան փակում են։ Խնդիրը այլ բանի մեջ է։ Խնդիրը, որ ուրեմն եկեղեցին ոչ թե իրանք պիտի փակեն բացեն, այլ պիտի սահմանված անձը փակի բացի։ Եվ երկրորդ, կարող է առաջանալ խնդիր, հիմա չի առաջացել, բայց կարող են ինձ գիշերվա կեսին զանգել եւ ասել, որ հիվանդ կա եւ սուրբ հաղորդություն պիտի տրվի։ Այդ դեպքում ես ինչպես պիտի հասնեմ։ Կամ հիվանդ կա, ում որ պետք է մկրտել եւ պիտի եկեղեցուց վերցվի միուրոնը։ Ինչպես կարող եմ ես հասնել դրանց։ Իսկ ցերեկվա ժամերին, ենթադրենք հիմա պսակ պետք է կատարենք, հիմա որ վերադառնում ենք, այնտեղ պսակի արարողություն էր։ Հիմա եթե պսակ լինի, կարող եք գնալ, մտնել դա։ Ես չեմ գնա կատարելու, որովհետև այլևս հոգնել եմ այդ ամեն քաշքշուկների մեջ լինելուց։ Ինձանից որպես հոգևորականի ի՞նչն է հասանելի ժողովրդին բացատրել։ Ժողովուրդը արդեն ինքն է ընտրում ու կուզի գնա կարգալուծ արվածի մոտ, կուզի գնա աշխարհիկը իրան օրհնի որպես հոգևորական, թող այդ օրհնությունը վերցնի։ Դուք անեք դա, Ով որ ուզում է, որ ես անեմ, ես խնդրել եմ իրենց եւ այլ եկեղեցում եմ ժամադրություն նշանակել, գնալու եմ այլ եկեղեցում իրանց օրհնության կարգը կատարել։ Ինչու, եթե այնտեղ գնաք, ինչ կլինի։ Ձեզ դուրս կհրավիրեն, կներեք, այսպես եմ ասում։ Ես արդեն 1-2 անգամ այդ քաշքշուկների միջով անցել եմ եւ ինքս էլ չեմ ցանկանա որևէ մեկի արարողությունը այդ տեսակ մթնոլորտում անցկացնելու։ Եթե այդ մարդիկ պիտի գան, պիտի ես այդ մարդկանց կանգնեցնեմ, հայտարարեմ, եւ նորից ինչպես նախորդի ժամանակ կարող են եւ իրանց հյուրերի մեջ լինել մարդիկ, ովքեր չիմանալով եկեղեցու կարգ ու կանոնը, հա, հակառակվեն, հենց բարեկամների մեջ հակառակություն լինի, այս ամեն ինչը, օրինակ ես ձեզ հարց տամ, եթե ձեր կամ ձեր արարողությունը լիներ, ձեր զավակի արարողությունը լիներ, այդ տեսակ մթնոլորտի մեջ, քաշքշուկի մեջ կուզենայիք, որպեսզի անցկացներ ձեր իսկ զավակի արարողությունը, կուզենայիք։ Եվ մի հարց էլ, հա, այդ կիրակի օրը այդտեղ եղել են քահանաներ, որոնք կարգալույծ են, որոնք այլևս իրավունք չունեն այդ գործողությունը կատարելու։ Կիրակի օրը ես բացի նախկին իմ ծառայակցից, այնտեղ տեսել եմ նաև Տեր Տարոն քահանային, ով որ դեռ կարգալույծ հռչակված չէ, բայց որը, ինչպես գիտեք, ըստ իր հայտարարությունների կողմնակից է իրենց արածին, եւ իր ներկայությունն եմ տեսել որպես հոգեւորականի այնտեղ, ուրիշ հոգեւորականների չեմ տեսել։ Մի կա, Ռոբերտ Սարկավագ է, ինքը Facebook-ում այդպես է հանդես գալիս, եւ ըստ նկարների ինքը այնտեղ է եղել։ Ես անձնապես խորանում այն մարդիկ, ովքեր ծառայության են եղել կարգալույծ եղած հոգեւորականի հետ եւ մասնակցել են պատարագին, անձնապես իրենցից ոչ ոքի չեմ ճանաչում։ Այո, լսել եմ, գիտեմ, ես էլ տեսանյութերով տեսել եմ այդ մարդուն, որ հանդես է գալիս որպես սարկավագ, բայց ըստ իմ ունեցած տեղեկությունների ինքը հայ առաքելական որևէ եկեղեցում ծառայություն, սպասավորություն չի բերում։ Տեր Սարգիս, դուք եթե հնարավորություն ունեք այնտեղ ինչ-որ արարողություն կատարելու, եկեղեցական ինչ-որ կարգ պետք է կատարվի կարգալույծ եղած քահանայի արարողությունից հետո, որ դուք այնտեղ ինչ-որ բան իրականացնեք, թե Ինչքանով ուրեմն ես տեղյակ եմ, Մայր Մաշտոցի մեջ կա սրբագործման մի կարգ, այսինքն երբ որ հեթանոս որևէ մի անձ, անհավատ, այնպիսի մի մարդ, այսինքն աշխարհական, ով որ չի կարող, իրեն թույլատրված չէ եկեղեցով, չունի շնորհ որևէ արարողություն, որևէ խորհուրդ կատարելու, բայց գալիս է եւ եկեղեցում ինչ որ կարգ է կատարվում, դրանից հետո Մայր Մաշտոցը ունի հրահանգ, որ պետք է կարծել կատարել սրբագործության կարգ։ Բնականաբար դրա մասին Մայր Աթոռը իր պաշտոնական հայտարարությունը պիտի անի, ես սա ասում եմ այնքանով, ինչքանով գիտեմ, բայց հայտարարությունը վերջնական հաստատումը պատկանում է Մայր Աթոռին եւ մեր թեմի վարչական խորհուրդը կգնա Մայր Աթոռ, այդ վերջնական պարզաբանումներն էլ կունենա եւ ըստ այդմ նոր մենք կունենանք մեր թեմի պաշտոնական հայտարարությունը այդ մասին։ Հիմա այսօր այնտեղ հարսանիք է, պսակադրություն է եղել։ Ստացվում է այդ զույգը ինչ որ անեծքի տակ է ընկել, թե ինչ է, ինչ կարող Ըստ եկեղեցական կանոնների, ժողովական կանոնների, մեր հայրերի գրվածքների, այո, եթե մարդը գնում է եւ առանց իմանալու, անգիտությամբ, չիմանալով դառնում է մասնակից, այսինքն օրհնություն է վերցնում կարգալույծ եղածից, մասնակից է դառնում որևէ արարողության, բայց դրա մասին չիմանալով, անտեղյակ լինելով, իրեն ոչինչ չի պատահում։ Բայց եթե գիտի եւ կամավորաբար գնում է, ուրեմն պիտի պատրաստ լինի նաեւ դրանից բխող պատասխանատվությունը կրելու, այսինքն անեծք է դա, ինչ որ պատիժ, չգիտեմ, ինչ որ կգա Աստծու կողմից, թող իրենք պատրաստ լինեն դա նույնպես ընդունելու, որովհետև այն ինչ որ իրենք ընդունում են, օրհնություն չէ։ Տեր Սարգիս, տևական ժամանակ է, ինչ Հովհաննավանքի տարածքում ոստիկանական ուժեր են։ Մյուս եկեղեցիների տարածքում, թեկուզ այստեղ, դուք նկատել եք, որ ոստիկանները գան, փորձեն պաշտպանել եկեղեցու տարածքը։ Ոչ միայն այլ եկեղեցու, այլ ավելին ասեմ, Հովհաննավանքի տարածքում ես մեկ տարուց ավել է Հովհաննավանքում ծառայում եմ իմ նախկին ծառայակցի հետ, եւ մինչեւ այս որևէ դեպքում, բացի այն միջադեպը, ինչ որ տեղի ունեցավ նորանշանակ Տեր Մանուկ քահանայի հետ կապված, որ ոստիկանները հայտնվեցին, դրանից առաջ տարուց ավել ես ոչ մի ոստիկանի չեմ տեսել, որ գա Հովհաննավանքի տարածք եւ փորձի Հովհաննավանքում մեզ համար ապահովություն Հիմա իրենք այնտեղ են եւ, ներողություն, ընդհատում եմ։ Հիմա ոստիկաններն այնտեղ են եւ կիրակի օրն էլ ոստիկանները ըստ էության թույլ չեն տվել հայր Շնորհքին մոտենալ եկեղեցուն փաստաբանի հետ եւ առհասարակ ստացվում է, որ եկեղեցուն պատկանող տարածքը հիմա տնօրինվում է կարգալույծ քահանայի կողմից։ Ոստիկանությանը ինչ որ ասելիք ունեք, ինչ անեն իրենք եւ ինչու չեն անում ձեր Ոստիկանությանը, ուրեմն ոչ թե իմ ասելիքն է, ինձանից առաջ Մայր Աթոռի փաստաբանը, պարոն Արա Զորաբյանը, համապատասխան փաստաթղթերով ներկայացել էր Հովհաննավանք, ըստ սահմանադրությունով կարգված եւ մյուս օրենքներով հաստատված կարգ ու կանոնի ներկայացել էր մեր փաստաբանը, նաեւ պայմանավորված, նախօրոք պայմանավորված լինելով ոստիկանների հետ, որ իրենք էլ պիտի գային եւ իրենց պիտի հանձներ Մայր Աթոռի խնդրանք ասեմ, պահանջ ասեմ, դիմում, չգիտեմ ինչպես է ձևակերպումը կարելի ճիշտ ձևակերպել, դիմումը, որպեսզի ոստիկանները պաշտպանեն Մայր Աթոռի իրավունքները, այն իրավունքները, ինչը հաստատված է սահմանադրությամբ եւ մյուս օրենքներով, բայց իրենք չներկայացան։ Ինչ է անում ոստիկանությունը, Նույն բանը կատարվեց, երբ որ կիրակի օրը հայր Շնորհքը, լինելով մեր թեմի ներկայիս վարչական խորհրդի ատենապետ, նույն փաստաբանի հետ ներկայացան, որպեսզի ժողովրդին հայտնեն եկեղեցու կարծիքը, որ այն ինչ որ կատարում է հիմա Հովհաննավանք, կատարվեց, այսինքն արդեն իսկ կիրակի օրը կատարվեց Հովհաննավանքում, դա եկեղեցու կարգ ու կանոնին դեմ է։ Եւ սա էր այցելության նպատակը եւ նաեւ հնարավորության դեպքում բնականաբար լավ կլիներ, որ կարողանար հայր սուրբը եկեղեցի մտնել եւ ինքը պատարագ կատարել, բայց որի հնարավորությունը ինքներդ արդեն տեսաք եւ բոլորս էլ տեսանք, որ ինքը հնարավորություն չունեցավ անգամ եկեղեցուն մոտենալու։ Ոստիկանությունը կատարում է իր ֆունկցիան այս դեպքում։ Այս մեկ շաբաթից ավել եղած եղելությունները ինքներդ մեկնաբանեք։ ես է որ պիտի մեկնաբանեմ։ Բոլորիս աչքի առաջ է կատարվում, ինչ որ կատարվում է։ Ձեզ կիրակի օրը քննչական էին կանչել, բայց դուք չգնացիք պատարագ մատուցելու համար։ Ինչ գործընթաց, այդ գործընթացը ինչ փուլում է գտնվում։ Ուրեմն ոչ միայն ես, այլ մեր թեմի ամբողջ քահանայից դասը ստացել էր նույն ծանուցագրերը կիրակի առավոտյան ժամը 9-ին ներկայանալու քննչական բաժին։ Եվ մենք քահանա եղբայրներով թեմի վարչական խորհրդի հետ միասին ժողով հրավիրեցինք, քննարկեցինք եղբայրաբար եւ որոշեցինք, որ ավելի լավ է մենք պաշտպանենք պատարագ կատարելու եւ ժողովրդի աղոթական ծիսական օրը կիրակին ապահովելու, թեկուզ եւ ենթակա լինենք բերման ենթարկվելու։ Բայց մենք գնացինք, պատարագեցինք, մեր հետևից ոչ ոք չեկավ, ճիշտ է, մեզ հետևում էին ստուգելու համար, թե մենք արդյոք գնում ենք այն նշած եկեղեցիները, որը մեր ըստ մեր ստորագրության նշել էին, թե ուր պիտի գնանք, որտեղ պիտի պատարագենք, իրենք եկան, ստուգեցին, համոզվեցին, իսկ դրանից հետո այն դիմումը, որ փաստաբանների միջոցով ներկայացվել է իրենց հետաձգման համար, դրանից դեռ պատասխան չունենք։ Այսինքն երկրորդ անգամ ձեզ չեն Այսինքն ոչ, ոչ ինձ, ոչ մեկիս չեն կանչել, երբ կկանչեն, այսինքն իրենք ծանուցում կուղարկեն, դեռ չեն։ Գործի մասին նշել են, ինչ գործի շրջանակ է, ինչ գործ է։ Դե մենք երբ որ առաջին անգամ մեզ քահանայրերից բերման ենթարկեցին, մեզ մենք հիմա այսպես ասած հանդես են գալիս որպես վկաներ։ Հա, հոգևորականների կալանավորման հետ կապված։ Հա, առաջին անգամ երբ որ մեզ տարան, մենք ցուցմունք ենք տվել որպես վկայի, այսինքն հիմա ես ունեմ վկայի կարգավիճակ եւ օրենքը ինձ որպես վկայի իրավունք ունի ծանուցում ուղարկելու, ես էլ պարտավորություն ունեմ ըստ այդ ծանուցման ներկայանալու եւ գործի հետ կապված, եթե իրանք ունենան էլի հարցեր, այդ հարցերին պատասխանելու։ Իսկ հավատացյալները բավարար չափով տեղեկացված են, որ եկեղեցին օրինակ պղծված է, այնտեղ պետք է արարողություն կատարվի միայն Չգիտեմ ինչ ասել է բավարար չափով, որովհետև Մայր Աթոռի հայտարարությունը կա, թեմի հայտարարությունները կան, մենք քահանաներով մեր անձնական էջերով կիսվում ենք, այդ ամեն ինչով փորձում ենք ամենայն դեպս ինչքան հնարավոր է լայն շրջանակներ ապահովել տեղեկատվության, որպեսզի ամեն ոք տեղյակ լինի։ Իսկ մտահոգություններ հայտնում են իրենք հավատացյալները, ձեզ հետ ասում են իրենց այս մտահոգությունները ստեղծված վիճակով պայմանավորված։ Բնականաբար մտահոգություններ հայտնում են ժողովուրդը, շատ անգամներ ցանկություն են հայտնել գալու Հովհաննավանք, անձամբ ինձ զանգել են շատ ընկերներ, շատ հավատավորներ իմ եկեղեցի։